ժողովրդաշարի հյուրն է ժողովրդագիր Ռուբեն Եգանյանը, ում հետ ծրագրային զրույց կունենան քաղաքական ուժերի ժողովրդագրական քաղաքականության վերաբերյալ։ Թույլ տվեք նախ համառոտ ներկայացնել մեր տրամադրության տակ եղած նախընտրական ծրագրերի վերլուծությունը, որից հետո ուրախ կլինեմ լսել ձեր տեսակետները որոշ հարցերի շուրջ։ Ես կկարդամ վերլուծությունը, քանի որ մեջբերումներ կան շատ կուսակցությունների ծրագրերից և չենք ուզում վերափոխանք նրանց ձևակերպումները։ Ժողովրդագրության ոլորտին իրենց նախընտրական ծրագրերում առանձին բաժին են հատկացրել քաղաքացիական պայմանագիր, Լուսավոր Հայաստան, Հայոց հայրենիք կուսակցությունները, ինչպես նաև Շիրինյան Բաբաջանյան և Պատիվ ունեմ Դաշինքները։ Ընդ որում Լուսավոր Հայաստան կուսակցության ծրագրում ժողովրդագրական քաղաքականությունը ներառված է անվտանգության հայեցակարգի մեջ։ Հանրապետություն կուսակցության ծրագիրը, թեև ժողովրդագրությանը նվիրված ծավալուն ենթաբաժին չունի, սակայն ժողովրդագրական պատկերի փոփոխություն արտագաղթիկ ասացումով դրույթը տեղ է գտել նրանց ընդհանուր գերակայությունների մեջ։ Ազատական կուսակցությունը ժողովրդագրական խնդիրներին անդրադառնում է պետական կառավարման բաժնում, մասնավորապես նշելով, որ օրենսդրորեն պետք է ամրագրվի Հայաստանի կառավարության պարտավորությունը իր ամենամյա ծրագրում ներառյալ հետևյալ պարտադիր դրույթները. Բնակչության աճի վերաբերյալ կանխատեսում պարտավորությունը, մշտական բնակչության թվաքանակի աճի վերաբերյալ կանխատեսում պարտավորությունը, գրանցված ամուսնությունների քանակի աճի վերաբերյալ կանխատեսում պարտավորությունը, ընդ որում կուսակցության կարծիքով կառավարության ծրագիրը չի կարող ընդունվել, եթե նախորդ տարվա համեմատությամբ այն չի նախատեսում 1% աճ։ Մնացած կուսակցություններն ու դաշինքները ժողովրդագրական խնդիրներին անդրադառնում են շատ հպանցիկ, տարբեր այլ ոլորտներին նվիրված բաժիններում։ Խոսելով բնական աճի մասին, նախ պետք է նշել, որ ծնելիության խթանմանը անդրադառնում են բոլոր քաղաքական ուժերը, հիմնականում առաջարկելով շարունակել և բարելավել երեխաների նպաստների ծրագրերը, բազմազավակ ընտանիքների աջակցության ծրագրերը, խթանել անպտղության դեմ պայքարը, լայնացնել բազմազավակ ընտանիքներին տրվող արտոնությունները, երիտասարդ ընտանիքների երաշխիքները։ Մասնավորապես քաղաքացիական պայմանագիրը պատրաստվում է հաջորդ 5 տարիներին շարունակել եւ ընդլայնել արդեն մեկնարկած եւ արդյունքներ գրանցած բոլոր ծրագրերը, հատուկ ուշադրություն դարձնելով երեխաների խնամքի համար տրամադրվող նպաստներին, աշխատանքը եւ երեխայի խնամքը համատեղելուն աջակցող միջոցառումներին։ Քաղաքացիական պայմանագիրը նաեւ ծրագրում է մինչեւ 6 տարեկան երրորդ եւ հաջորդ երեխաներին տրամադրել ամսական 50,000 դրամ ֆինանսական աջակցություն։ Լուսավոր Հայաստանն էլ իր հերթին առաջարկում է 4 եւ ավելի երեխաների դեպքում կոմունալ վարձավճարների ամբողջական փոխհատուցում, ինչպես նաեւ առևտրի կենտրոններից առևտուր կատարելու համար հագուստի եւ սննդի կտրոնների տրամադրում։ Նաև շեշտում է, որ Հայաստանի բոլոր համայնք բնակավայրերում առկա մանկապարտեզները անվճար դարձնելու և սահմանամերձ բնակավայրում անվճար մանկապարտեզների հիմնման կարիք կա։ Լուսավոր Հայաստանը առաջարկում է նաև աշխատող մայրերի աշխատավարձից պահվող եկամտային հարկը հաշվարկել նվազ դրույքաչափով, կախված անչափահաս երեխաների քանակից, ինչպես նաև ներդնել մայրական կապիտալի նոր համակարգ, որի համաձայն երեխայի ծննդից հետո կուտակային խնայողական բանկային հաշվի վրա պետության կողմից կդրվի մայր գումար, որը կուտակվող տոկոսների հետ միասին կօգտագործվի երեխայի 18 տարին լրանալուց կամ դպրոցը ավարտելուց հետո ուսման վարձի վճարման, բնակարան ձեռքբերելու, ամուսնության կամ այլ կոնկրետ նպատակներով։ Պատիվ ունեմ Դաշինքը պատրաստվում է կյանքի կոչել մեջբերեմ իր ձևով և ընդգրկմամբ աննախադեպ Հայաստանի ժողովրդագրական միտումների շտկման ազգային ծրագիր, որի գեր նպատակը պետք է լինի ապահովել, որ Հայաստանի բնակչությունը 2040 թվականին կազմի առնվազն 4 միլիոն մարդ։ Այս նպատակին հասնելու համար Դաշինքը նախատեսում է միայնակ կանանց աշխատանքային և սոցիալական իրավունքների երաշխիքների սահմանում, առաջին և երրորդ երեխաների ծննդյան համար միանվագ և շարունակական օժանդակություն, ֆերտիլության տարիքի անձանց ներգաղթի խրախուսում, աշխատող անձի համար սեփական աշխատանքի և եկամտստեղծ գործունեության միջոցով իր ընտանիքի բավարար կենսամակարդակ և սեփական բնակարան ձեռք բերելու խնդիրը լուծելու համար հնարավորությունների ստեղծում և այլն։ Հիմա անդրադառնանք բնակության արհեստական շարժին, միգրացիային։ Այս թեմայով քաղաքացիական պայմանագիրը խոստանում է թիրախային ծրագրեր մշակել հայրենադարձ ընտանիքների համար, առաջնահերթ դիտարկելով երիտասարդ և երեխաներ ունեցող ընտանիքներին, արդյունքում խթանելով ժողովրդագրությունը, օժանդակելու են նաև հայրենադարձությանը, այսպես է գրված քաղաքացիական պայմանագրի ծրագրում։ Ազգային ժողովրդավարական բևեռը նախատեսում է օրենսդրական, սոցիալական, տնտեսական և սոցիալ-մշակութային բարենպաստ պայմաններ ստեղծել հայրենադարձության համար։ Հայաստան Դաշինքի ժողովրդագրական քաղաքականության երկարաժամկետ նպատակներն են դառնալու արտագաղթի ալիքի կանխումը և ներգաղթի ծրագրված կազմակերպումը։ Իրականացվելու են հատկապես բարձր որակավորում ունեցող մասնագետների ներհոսքի ապահովման հատուկ նպատակային ծրագրեր։
Պատիվ ունեմ Դաշինքը, կարծում եմ, որ անհրաժեշտ է մշակել եւ իրագործել ներգաղթի կազմակերպման համալիր ծրագիր, որի նպատակը կլինի հատկապես գյուղական բնակավայրերի բնակչության կազմի երիտասարդացումը։ Պայմաններ կստեղծվեն հատկապես ռիսկային տարածաշրջաններում եւ սոցիալական ծանր կացության մեջ գտնվող հայրենակիցների հայրենադարձման, Հայաստանում եւ Արցախում կարճաժամկետ հատվածում բարեկեցիկ կյանքի կազմակերպման համար։ Լուսավոր Հայաստանը նախատեսում է ժողովրդագրական հատուկ եւ հրատապ քաղաքականության մշակում եւ իրականացում, որը ուղղված կլինի ծնելության աճին, ներգաղթի համար անհրաժեշտ պայմանների ստեղծմանը ու արդագաղթի նվազեցմանը։ Այսքանը ժողովրդագրության վերաբերյալ հիմնական դրույթների մասին։ Հիմա կուզեմ ավելի ինտերակտիվ շարունակենք մեր հաղորդումը եւ կխնդրեմ նախ ամփոփ անդրադարձ կատարեք Հայաստանի ժողովրդագրական պատկերին, միտումներին եւ հիմնական մարտահրավերներին։ Հիմա ես կխոսեմ Հայաստանի ժողովրդագրական իրավիճակի մասին։ Եվ որպեսի ամփոփ գնահատական տամ այդ իրավիճակին, կասեմ, որ մեր ուսած դա գտնվում է ճգնաժամային վիճակում։ Ժողովրդագրական իրավիճակը նախ ասելու համար տարակարգեմ երկու մասի։ Մեկը բնական վերարտադրության առումով իրավիճակն է, այսինքն ծնունդ, մահ, ամուսնություն, ամուսնալուծություն իրավիճակն է։ Երկրորդ կողմը ժողովրդագրական իրավիճակի դա միգրացիոն կամ մեխանիկական շարժի ուրեմն իրավիճակն է։ Այսօր այդ իրավիճակների որպես ամփոփ արդյունք մենք գործ ունենք բնակչության ապաբնակեցում երևույթի հետ։ Ինչո՞ւ է կայանում այդ երևույթի էությունը, կայանում է նրանում, որ շարունակաբար տեղի է ունենում բնակչության թվաքանակի նվազում եւ բնակչության սեռատարիքային կազմի եւ մնացած կառուցվածքային էլեմենտների փոփոխություն, ընդ որում որպես կանոն բացասական ուղղորդվածություն։ Նույն սկսենք միգրացիայից, ասեմ, որ այդ երևույթը շարունակվում է արդեն հետխորհրդային ամբողջ ժամանակահատվածում, նու տարբեր սրություն ընդունելով կամ որոշ մեղմություն դրսևորելով, բայց շարունակվում է անընդհատ, անընդհատ մենք ունենք բնակչության թվաքանակի նվազում։ Հիմնական գործոնը այդ նվազման մինչև այժմ հանդիսանում էր ուրեմն միգրացիոն տեղաշարժերը բնակչության, որի հաշվին մենք ըստ էության ունեցանք, եթե գումարային նայենք, ես հիմա թվերը մի քիչ կարող այնքան էլ միանշանակ չասեմ, նո 1.1 միլիոնից 1.3 միլիոն մարդ մենք ունեցանք հետխորհրդային տարիներին Հայաստանից մեկնած արտահոսքած բնակչություն։ Խմբականակի հիմնական մասը կազմեցին ուրեմն առավել ակտիվ տարիքում գտնվողները, որի արդյունքում մենք ունեցանք բնակչության սեռատարիքային կառուցվածքի խիստ անցանկալի փոփոխություններ, շարունակական բնույթ կրող եւ որպես ամփոփ դրա ցուցանիշ խիստ արագացավ մեր բնակչության ծերացման երևույթը։ Ծերացման երևույթը դա ծերերի տեսակարար կշռի բաժնի մեծացումն է բնակչության ընդհանուր թվում։ Նու այսօր մենք կարելի ասել, որ խիստ ծերացած բնակչություն ունենք դրանից բխող սոցիալ-տնտեսական ծանրակշիռ հետևանքներով։ Նու մեր միգրացիան երկու մասից է բաղկացած՝ ժամանակավոր միգրացիայի մենք երևույթ ունենք, ուղևորահոսքեր ունենք, դա բոլորի քաչ հայտնի այն մեր կատեգորիանա բնակչության, որոնք մեկնում են դրսում աշխատելու, իրենց ուրեմն ընտանիքները պահելու համար գումար վաստակելու եւ մեկնում վերադառնում են շարունակաբար տարին տարու վրա։ Եվ երկրորդ մասը դա բնակչության մշտական ուրեմն արտահոսքն է, երբ մարդիկ մեկնում են մշտական բնակություն հաստատելու համար, որպես կանոն դժբախտաբար մինչև վերջերս այս առաջի հոսքնել անգամ ընդհանրում էր ոչ մեծ, բայց բացասական մնացորդով։ Նու բնական է, որ հիմնական բացասական մնացորդի մասը ձևավորում էին ուրեմն մշտական բնակության մեկնողները։ Նու թվեր հիմա չեմ ասի, այդ թվերը մենք ունենք, շարունակաբար անցեք կացրել հետազոտություններ Սլավոնական համալսարանում եւ 13 թվից ի վեր ունենք այդ ամբողջ պատկերը։ Որոշ դրական արկայացումներ եղան վերջի հետազոտության 19 թվի հետազոտության տվյալներով։
Այնտեղ երևաց, որ մարդիկ սկսել էին վերանայել իրենց վարքագծային նորմերը միգրացիոն երևույթի նկատմամբ, ավելի պակաս էին ուրեմն մեկնել ծրագրողները և բավական ուրեմն թվով մարդիկ ուրեմն ցանկություն էին դրսևորում ետ գալու։ Դժբախտաբար այդ երևույթը այդպես էլ հույսի մակարդակով մնաց, կարծում եմ, որտեղ վերջի երկու տարիների իրողությունները չեմ կարծում, թե որևէ նպաստ են բերել այդ ուրեմն միտումների շարունակման համար։ Դրա հետևանքով մենք ունենում ենք շարունակաբար, նորից կրկնեմ, բնակչության ապաբնակեցում, դեպոպուլյացիա։ Ահա, դեպոպուլյացիա, այդ տերմինը միջազգային տերմինն է, այս հայերեն ապաբնակեցում տերմինն է։ Ինչ վերաբերվում է ուրեմն բնական վերարտադրության գործընթացներին, ապա այստեղ իրավիճակը նույնպես բարվոք համարել չի կարելի, որտեղ երկրորդային ողջ ընթացքում մենք ունեցել ենք նոր ամենակարևոր ժողովրդագրական ցուցանիշներից մեկի, բնակչության վերարտադրության առումով ամենակարևոր բաղադրիչի դրա ծնելիության մակարդակի շարունակական նվազում։ Եթե մենք 91 թվին ունեցել ենք ուրեմն մոտավորապես 80,000 ծնունդ, մի քիչ ավելի քիչ էր 80,000-ից, ապա 2012 թվականին մեր ծնունդների քանակը կազմեց ընդամենը 32,000, ուրեմն նայեք ինչ, սա բացարձակ թվերի մակարդակով։ Բացարձակ թվերից զատ կան նաև հարաբերական ցուցանիշներ, որոնք թույլ են տալիս ուրեմն պատկերացում ստանալ, թե վերարտադրական գործընթացը ինչպես է ազդում, բնական վերարտադրությունը նորից եսի նկատի ունեմ, ինչպես է ազդում ուրեմն բնակչության ուրեմն թվականակի փոփոխության վրա։ Դրա համար կա ցուցանիշ, որը կոչվում է ծնելիության գումարային ցուցանիշ, և բնորոշում է, թե ծնելիության տվյալ կարգի պայմաններում որքան երեխա կարող է ունենալ ընդհանուր առմամբ իր վերարտադրական ողջ կյանքի ընթացքում մեկ կինը, միջին կինը։ Ուրեմն այդ ցուցանիշը խորհրդային տարիներին 80-ական թվականին մեր մոտ կազմում էր 26-27, որը թույլ էր տալիս այդ ժամանակ մենք ունենալ թեթևակի ընդլայնված ուրեմն բնակչության վերարտադրություն։ Դրա հաշվին մեր բնակչության թվականակը շարունակաբար տարին տարու վրա ավելանում էր, բնական է, որ դա միանշանակ դրական երևույթ էր։ Այսօրվա դրությամբ, այսօրվա ցուցանիշներով ուրեմն այդ ցուցանիշը նվազել է մոտավորապես 1.6-ի։ Ուրեմն մեր սերունդը, մայրական հայրական սերունդը այսօր չի վերարտադրում նույն չափերով իրեն, նու բնականաբար սա ցույց է տալու, թե բնակչության թիվը, ասենք այդ իրանց ֆերտիլ տարիքի վերջում ինչքանով կփոխվի, այսինքն բնակչության թիվը մենք ունենք նեղացող բնական վերարտադրություն, բայց միաժամանակ դրա հետ ասնեմ, որ մինչև վերջերս մեր մոտ ծնվածների թիվը գերակշռում էր մահացածների թվին, և դրա հաշվին ունեինք շատ փոքր, մոտարապես 10-15,000 տարբեր տարիներին բնակչության ուրեմն դրական աճ։ Ճիշտ է, այդ աճը կորսվում էր միգրացիոն արտահոսքի հետևանքով, բայց այդ կար։ Դժբախտաբար արդեն 18 թվականին մեր մոտ նկատվեց, արձանագրվեց մի հատ հետարքիր երևույթ, երբ առաջի անգամ Հայաստանի ուրեմն, ու չասեմ շատ հետ չգնամ, հետ պատերազմական երկրորդ համաշխարհային պատերազմի նկատմամբ ունեմ, այդ ժամանակահատվածում մենք ունեցանք մարզեր, որտեղ բնակչության բնական վերարտադրության ցուցանիշը կազմեց կամ զրոյական, զրոյեր Տաուշի մարզներ դա, և անգամ բացասական, այսինքն մահերի թիվը սկսեց գերազանցել ծնվածների թվին 18 թվականին, սա կոչվում է արդեն բացարձակ ապաբնակեցում, արդեն երբ որ մահերը գերակշռում են ծնունդներին, դա լոռու մարզում էր։ Ընդ որում այդ ժամանակ բավական անհանգստացրեց այդ իրավիճակը հանրապետության իշխանություններին, և անցկացվեց մի հատ հետազոտություն, փոքրիկ կաբինետային հետազոտություն պարզելու համար, թե ինչով է դա պայմանավորված, և ինչով է պայմանավորված, որ տարբեր մարզերում ուրեմն երևույթները բավական նշանակալից տարբերություններ ունեն։ Ամենաբարձր բնական հավելաճ ուներ
Et ժամանակահատվածում Արարատի մարզը, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, որտեղ բավական թվով ծնունդների գերակշռում կար, այդ հետազոտության արդյունքները թույլ տվեցին պարզել, որ դրա հիմնական պատճառը մահացության երևույթն է։ Վերլուծությունը ցույց տվեց, որ սա պայմանավորված է առողջապահական համակարգի ուրեմն իրողություններով և առողջական սպասարկման, ուրեմն ֆիզիկական ու նյութական հասանելիության ուրեմն երևույթով։ Արարատի մարզի բնակչությունը լինելով ահագին մոտիկ տեղավորված Երևանին կարողանում էր բավական ուրեմն համեստ ծախսերով իր առողջական կարիքները հոգալ Երևանին, թե չէ իրանց համակարգերի զարգացման մակարդակները էապես տարբերություն չունեին։ Դժբախտաբար այդ երևույթը այսօր արդեն կարելի է ասել, որ սկսում է համատարած բնույթ ստանալ։ Ուրեմն առաջի 3 ամիսների տվյալներով այս տարվա, ուրեմն նախորդ տարվա առաջի 3 ամիսների հետ համեմատած, այսօր մենք ունենք ծնունդների գերակշռում մահերին միայն քաղաք Երևանում, բոլոր մարզերում գրեթե ուրեմն այս տարբերությունը արդեն բացասական է։ Ուրեմն սա և ծնելիության և մահացության երևույթների հետ կապված իրավիճակը։Շատ կարևոր է ժողովրդագրական վերարտադրության առումով այնպիսի գործընթացներ, ինչպիսին ամուսնությունը և ամուսնալուծությունն է։ Ուրեմն ամուսնության գործընթացում նույնպես մոտավորապես նույնպիսի տեղաշարժեր ենք ունեցել, ինչպես ծնելիության գործընթացներում։ Ամուսնությունների ցուցանիշը հաշվարկում է 1000 բնակչի հաշվով ամուսնությունների թիվը տեղի ունեցած, և երբ որ մենք այդ դինամիկ շարքը նայում ենք, մեր մոտ նորից ուրեմն տեղի է ունեցել կտրուկ նվազում։ Սա այնքանով է ազդեցիկ այս երևույթը հետևանքներով հղի, քանի որ իր հերթին զգալի չափով պայմանավորվում է նորացինների թվի ավելի պակաս լինելը։ Սա էլ սոցիալ տնտեսական իրողությունների հետևանքը, հասնելով վերարտադրական տարիքի, մեր բնակչության մի զգալի մասը չի ունենում հնարավորություններ նյութական, բնակարանային, սոցիալական պայմաններ, ուրեմն ժամանակին ստեղծելու, ձևավորելու ընտանիք և ներգրավելու վերարտադրական գործընթացներում։ Ընդհանուր առմամբ ծնելիության նվազումը դա համատարած երևույթ է, համաշխարհային երևույթ է, բայց այլ բան է, որ այդ նվազման տեմպերը և Հայաստանում ծնելիության նվազման տեմպերը իրար հետ համադրելի երևույթներ չեն։ Նախադրական ծրագրերը ուսումնասիրելիս և այս ներածությունը նաև լսելիս, ինչ տպավորությունն եք, քաղաքական ուժերը գիտակցում կա քաղաքական ուժերի շրջանում այս խնդրի լրջության մասին և արդյոք ադեկվատ և իրատեսական և գործնական արձագանք կա ծրագրերում պրակտիկ, թե ոնց կարելի է փաստորեն այդ մարտահրավերներին դիմակայել կամ իրավիճակը ինչ-որ ձևով շտկել։ Ուրեմն ես նախ ասեմ, որ չեմ ուզում կարծել, թե մեր քաղաքական ուժերը պատկերացում չունեն նման ուրեմն ծանր իրողությունների վերաբերյալ, դա կլներ երևի թե ոչ լուրջ հայտարարություն։ Կարծում եմ, որ իրանք ունեն, բայց ամբողջ ցավը կայանում է նրանում, որ իրանց պատկերացումները կարծում եմ մի քիչ մակերեսային են։ Իրանք չեն պատկերացնում այդ երևույթների ծանրությունը, չգիտեն այն օրինաչափությունները ժողովրդագրական, որ վերարտադրական գործընթացներում կան և պայմանավորվում են այդ գործընթացների փոփոխությունները, և դրանից ելնելով իրանց մի մասը շատ հաճախ առաջարկում է պարզունակ լուծումներ, պարզունակ որոշումներ։ Չի լինում այդպես։ Ուրեմն սա նույնպես մեր մենաշնորը չի նման իրավիճակի, այս կամ այն ժամանակ գրեթե ամենայն դեպս զարգացած եվրոպական երկրները առնչվել են այս խնդրի հետ։ Եվ այսօրվա դրությամբ այդ խնդիրը ծայրահեղ սրությամբ ծառացած է Ռուսաստանի Դաշնության առաջ։
Իրանք մինչև վերջերս ունեին ուրեմն այդ բացարձակ ապաբնակեցումը, իրենց բնակչության թվականակը մի կերպ պահպանում էին հաշիվ ուրեմն միգրացիոն հավելաճի։ Եվ տևական ժամանակ իրանք ունեին մահերի թվերի զգալի գերակշռում ծնունդների թվերին։ Մի քանի տարիներին վերջի, երբ որ ընդունվեց այդ մայրական նպաստների համակարգի մոտեցումը, ուրեմն որոշ ծնելիության աճ տեղի ունեցավ, բայց այդ աճն էլ այնքան պայմանավորված չէր այդ երևույթի, ընդ որում մեր դրամական արտահայտությունների հետ համատած բավական լուրջ իրանք միջոցներ էին դնում դրա վրա, մոտավորապես $10,000 ամեն ծննդի համար իրանք տրամադրում էին որպես մայրական կապիտալ տվյալ ուրեմն ընտանիքին, տնային տնտեսությանը։ Բայց այնքան էլ պայմանավորված չէր դրանով, ինչքան ժողովրդագրական ալիքի ներգործության արդյունքեր, այն բանի արդյունքեր, որ վերարտադրական տարիքի մուտքը գերազանցել էր վերարտադրական տարիքից ելքին։ Ուրեմն այդ երկու գործոնները բերել էին, բայց այսօրվա դրությամբ, չնայած այդ ծրագրի շարունակմանը, նորից իրանց մոտ խիստ ծանրացած է ծնելիության ուրեմն հիմնահարցը։ Որոշ երկրներ այդ ծնելիությունը խրախուսելու, ծնելիությունը բարձրացնելու առումով դրական ինչ-որ բաներ ունեցել են, մասնավորապես Ֆրանսիան էլ ունեցել այդ առումով, Գերմանիայում ոչ այնքան հաջող ընթացք է ունեցել, այսօր Գերմանիայի ծնելիությունը աշխարհում ամենացածրերից մեկն է, դրա համար իրանք նախ ահռելի միջոցներ են ներդրել, եւ բացի դրանից այդ ծնելիության աճը իրանց մոտ որ այսօր կա, ապահովվել է ոչ թե ուրեմն հիմնական բնակչության կամ տեղաբնակների հաշվին, որքան միգրանտների տարբեր տեղերից, Աֆրիկայից, ուրեմն Ասիայից եկած միգրացիոն ուրեմն հոսքերի հաշվին։ Այնպես որ ենթադրել, որ մենք կկարողանանք այդքան միջոցներ ազատել, տրամադրել, ուղղորդել այս խնդրի լուծմանը, որը կարողանա մեր ցանկալի չափով արդյունավետ լինել, այնքան էլ ուրեմն իրատեսական չեմ գնահատում։ Մի հետարքիր բաներ, որ այն հետազոտությունը իմ նշած արդեն պարզեց, որ մեր մոտ ձևախախտվելը ուրեմն ծնելիության գործընթացի օրինաչափությունները։ Սովետական ողջ շրջանում մենք ունեինք ամենաբարձր ծնելիության մակարդակը գյուղական բնակչության շրջանում, դրան զիջող մակարդակը փոքր քաղաքային բնակավայրերի շրջանում, ամենացածր մակարդակը Երևանում։ Այսօր իրավիճակը արմատապես փոխվել է, այսօր ամենաբարձր ծնելիության մակարդակը մենք ունենք Երևանում, դրան բավական զիջող չափերով ունենք ուրեմն մարզային քաղաքներում, և ամենացածր մակարդակը մեր մոտ հիմա գյուղական բնակչության շրջանում է։ Սա ցույց է տալիս, որ օրգանիզմը, ժողովրդագրական օրգանիզմը, դրա սոցիալ-տնտեսական գործոնները, զարգացման հնարավորությունները էապես ուրեմն խաթարված են։ Կա այդպիսի ժողովրդագրական օրինաչափություն, որը կոչվում է հակադարձ կախվածության օրինաչափություն։ Ուրեմն ինչքան ցածր է մարդկանց կրթամակարդակը, ինչքան ցածր է կենսամակարդակը, այլ հավասար պայմաններում այնքան բարձր ծնելիության մակարդակը և հակառակը։ Ըստ էության, այս օրենքներ հիմա մեր մոտ ուղղակիորեն չի գործում։ Դա մեր ֆենոմեններից մեկն է ժողովրդագրական զարգացման առումով։ Հասկանալի է, շատ հետաքրքիր մեկնաբանություններ են, և մի շատ կարևոր հարց կուզենայի տալ վերջում. Ինչ դրույթներ կամ մոտեցումներ են ձեզ պակասում քաղաքական ուժերի ծրագրերում, և ինչով են դրանք կարևոր? Ուրեմն, երբ որ ես էս քիչ առաջ խոսում էի այսքան ժամանակ ժողովրդագրական իրավիճակի մասին, վերարտադրական ուրեմն իրավիճակի մասին երկրի, ես մի կարևոր բան մոռացա ասեմ, դա այն է, որ մենք ունենք ուրեմն ծանրագույն խնդիր ինֆորմացիոն տեղեկատվական առումով։ Ինչո՞ւ է կայանում այդ խնդիրը։ Ուրեմն նախորդ երկու մարտահամարների ժամանակ դրանցից յուրաքանչյուրը ցույց տվեց, որ մեր մոտ տեղի է ունենում շարունակաբար բնակչության թվականակի գերհաշվառում։
իհաշիվ նրան, որ մենք չենք կարողանում հարկ եղած ճշտությամբ ուրեմն հաշվառել միգրացիոն շարժը, բնակչության մենք ունենում ենք բնակչության թվականակի գերավարի։ Հիմա վախենում եմ թվերը ճիշտ չասեմ, բայց դա 100 հազարից ավել մարդ էր առաջին մարտահարմարը 2011-ին, գրեթե 150-170 հազար, հիմա լավ չեմ հիշում, երկրորդ մարտահարմարին, ամեն մարտահարմարից հետո մենք մեր բնակչության թվերը ճշտում էինք և հետ հաշվարկ էինք անում, որը թույլ էր տալիս մեզ ուրեմն բնակչության քանակական չափանիշները հաշվարկել, չափիչները և ստանալ իրական ժողովրդագրական զարգացման պատկերը։ Այսօր մենք այդ հնարավորությունը չունենք, 21 թիվն է, տեսականորեն այս տարի մենք պետք է անցկացնենք մարտահամար, 10 տարի արդեն լրացել է նախորդ մարտահամարից, և ես սպասում եմ, որ այդ մարտահամարն էլ ցույց կտար, որ մեր մոտ հիմա էլ շարունակվել է այդ գերահաշվառման, թե ինչ չափսերով հիմա չեմ կարող ասել, բայց այդ երևույթը շարունակվել է։ Ուրեմն, երբ որ մենք չունենք բնակչության իրական թվի մասի պատկերացում, մեր ունեցած բոլոր ցուցանիշները սկսում են պայմանական բնույթ կրել։ Մեր պատկերացումները ժողովրդագրական գործընթացի մասին դառնում են ոչ այնքան հստակ։ Ուրեմն նկատի ունելով դա, ես ենթադրում եմ, որ խուսակցությունները պետք է անպայմանորեն անդրադարձ կատարեին այդ կարևորագույն, ուրեմն համապետական միջոցառման իրականացման համար։ Հաջորդը, նույն այդ խուսակցությունները ոչ մեկը չի դնում խնդիր հետազոտություններ անելու, որովհետև առանց հետազոտության, առանց պատճառահետևանքային կապերի գնահատմամբ փորձել կարգավորել, ազդել երևույթների վրա ժողովրդագրական, դա անհնար է։ Դա կարող են լինել ծախսեր անիմաստ կատարված միջոցների վատնում։ Ուրեմն պետք է հասկանալ, որը թույլ կտա, որտեվ մեթոդները տարբեր են տարբեր երևույթների կարգավորման, բայց մեկը կարող է արդյունավետ լինել, մյուսը կարող է բոլորովին արդյունավետ չլինել։ Ուրեմն պետք է աշխատել մեր ունեցած սուղ միջոցները այնպես ուղղորդել, որպեսի հնարավոր լինի առավելագույն արդյունավետություն ապահովել։ Եվ մի բան էլ ասեմ, երևի սրանով ավարտեմ միտքս, ուրեմն ես կարծում եմ, որ օրինակ շատ կուզեի, երբ որ նայում էի նրանց ծրագրերը, որ որևէ մեկի մոտ նշված լիներ ուրեմն ժողովրդագրական և միգրացիոն փորձակնության ինստիտուտի ձևավորման և գործարկման անհրաժեշտության մասին, ես բազմից եմ դրա մասին ասել։ Հասկանում եք ինչու մնաբանը, այս երևույթները համակարգային երևույթներ են, իրանց վրա ազդում է մեր կյանքի բոլոր երևույթները, բոլոր դրսևորումները, այս կամ այն ձևով ազդում են, չեն կարող չազդել։ Դրա համար ես կարծում եմ, որ յուրաքանչյուր քիչ թե շատ կարևոր նշանակալից պետական որոշում պետք է անպայմանորեն անցնի թե ժողովրդագրական առանձին, ինչպես կազդի այս որոշումը, դրա կիրառումը ցնելության առումով, մահացության առումով, ամուսնությունների, ամուսնալուծությունների առումով, ինչպես կազդի այդ որոշումը միգրացիոն գործընթացների առումով, արդյոք պայմաններ կստեղծի արտահոսքի բեկման, արտահոսքի մեղմացման, արդյոք հնարավորություն կտա մեր հոսք կազմակերպելու, հայրենադարձություն ձևավորելու համար, բայց ոչ մեկի մոտ դժբախտաբար ես չգտա այդ կարևորագույն ուրեմն քայլի։ Իսկ որոշ ժամանակ առաջ մի քանի նման որոշումներ մեր մոտ էական ազդեցություն են ունեցել։ Նու բերեմ մի հատ օրինակ, երբ որ հիշում եք, երևի բոլոր տեկը հիշեք, որոշում ընդունվեց քաղաքային, ներքաղաքային առևտրի ուրեմն արգելման մասին։ Իմ գնահատմամբ դրա հետևանքով մենք ունեցանք 30-ից 40 հազար մարդու արտահոսք, ուրեմն մարդիկ ոչ մեկից ոչ մի բան չէին խնդրում, իրանց ուրեմն վտանգելով, ռիսկի ենթարկելով իրանց գումարները, փորձում էին իրանք իրանց հարցերը, նյութական հարցերը, սոցիալական հարցերը լուծել, ասենք չէ, չի կարելի։ Ընդ որում հիմնավորումներից մեկը, ես հիշում եմ այսօրվա պես, էներ, որ ամբողջ աշխարհում նման երևույթ չկա,
Այն դեպքում, երբ որ ով քիչ թե շատ պատտվել է աշխարհում, բոլոր երկրներում, անկամ Իտալիայում, Ֆրանսիայում կան նման երևույթներ։ Ուրեմն, եթե ինչ-որ մեկը անցներ այդ փորձակնությունը, ուրեմն մենք չենք ունենա այդքան մարդկանց արտահոսք։ Կրկնում եմ, բոլոր քիչ թե շատ կարևոր պետական որոշումները պետք է այդ անցնեն։ Դա կարող է հանդիսանալ, դառնալ ժողովրդական քաղաքականության առավել արդյունավետ դրսևորումներից մեկը։ Շատ հետաքրքիր առաջարկեր, ականջալուր կլինեն, հուսով եմ, քաղաքական ուժերը դառնալ երկրի ՀԿ-ը։ Այս ընտրություններում, ինչպես նաև բոլոր հաջորդ, մեզ մնում է միայն հորդորել ընտրողներին կատարել հնարավորինս ծրագրային ընտրություն և ծանոթանալ քաղաքական ուժերի առաջարկներին և դրանց ձևությանը։